From Menton in France, it's Minazur! Incredible. It's, I don't have words to explain. I own the sky. Բարի երեկո, Ազատություն TV-ն է շարունակում, Ազատություն TV-ի լրատվական թողարկումն է շարունակում եթերը։ Հեղափոխությունից շուրջ 1 տարի անց Նիկոլ Փաշինյանի կառավարությունն անդրադառնում է նվազագույն աշխատավարձին, թեև տարվա բյուջեով նախատեսված չէ, բայց գործադիրն արդեն փող ունի նվազագույն շեմը 13,000 դրամով ավելացնելու, 55,000-ից հասցնելով 68,000-ի։ Ըստ նախնական հաշվարկների, սա կփոխի մոտ 80,000 մարդու գրպանի պարունակությունը։ Կառավարությունն այսօր ընդունեց նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից 68,000 դրամ դարձնելու մասին նախագիծը։ Աշխատանքի և սոցիալական ապահովության հարցերի փոխնախարար Գեմաֆին Գասպարյանը տեղեկացրեց, 3 ամիս առաջ նախարարությունը պատվիրել էր հետազոտություն, որ կարողանա գնահատել նվազագույն աշխատավարձի սոցիալ-տնտեսական օրինաչափ մեծությունը։ 2019 թվականի ապրիլ-մայիսին մենք հարցում ենք իրականացրել շուրջ 1580 գործատուների մոտ և իրենց առաջադրած միջին մեծությունը 70,254 դրամ էր եւ մենք արել ենք միջին թիվ ենք վերցրել թվերից, դա 68,000 դրամն է կլորացված եւ մենք առաջարկում ենք, որպեսզի մեր նախագիծը ոչ թե 63,000 դրամով դրական կարծիք տանք, այլ 68,000 դրամով դրական կարծիք տանք եւ հետո, երբ որ արդեն ազգային ժողովում կքննարկվի այս հարցը, մենք լինելու ենք հարակից զեկուցողներ, կաշխատենք մեր գործընկերների հետ վերջնական փաթեթի վրա։ Ավելի վաղ նվազագույն աշխատավարձը բարձրացնելու առաջարկություն էին արել իմ քայլը խմբակցության падգամավորներ Բաբկեն Թունյանն ու Վարազդատ Կարապետյանը, սակայն падգամավորների կողմից շրջանառության մեջ դրված նվազագույն ամսական աշխատավարձի մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագծով նախատեսվում է նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից դարձնել 63,000 դրամ։ Կառավարության նիստին վարչապետը փոխնախարարից հետաքրքրվեց, ինչ գործնական խնդիրներ են լուծվում նվազագույն
աշխատավարձի բարձրացմամբ, ինչ է փոխվելու մարդկանց կյանքում։ Փոխնախարար Գեմաֆիմ Գասպարյանն արձագանքեց, փոփոխությունը կազդի մասնավոր ոլորտում աշխատող 45,000, իսկ պետական ոլորտում աշխատող 35,000 քաղաքացիների վրա։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն էլ առաջարկեց, որ քննարկումների ընթացքում ճշգրտվեն ու սահմանվեն մեխանիզմներ, որպեսզի ժամային մանիպուլյացիաների միջոցով անարդյունավետ չդառնա առաջարկվող փոփոխությունը։ Դե պարզապետական աշխատողների դեպքում մենք մեզ նման բան թույլ չենք տա, բայց մասնավորը սկսելու է մանյովրել ժամերով, կարծում եմ անհրաժեշտ է այնպիսի կարգավորումներ արել հենց այս նախագծում, որը նաև սահմանափակի այդ մանյովրելու հնարավորությունները ժամերի քանակի միջոցով աշխատանքային օրվա։ Վարչապետն էլ հավելեց, որ կառավարությունը պետք է մեծ ուշադրություն դարձնի աշխատողների իրավունքներին, հատկապես սոցիալական անապահովության այս ֆոնին, երբեմն քանի որ մարդիկ երբեմն նույնիսկ փոքր աշխատավարձերից շատ կախված են, պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդ ոլորտում չարաշահումներ չլինեն և այդ հարաբերությունները արժանապատիվ կարգավորվեն և հաշվի առնվեն ոչ միայն գործատուի, այլ նաև աշխատողի շահերը։ Նախագիծն ավելի ուշ պետք է քննարկման դրվի ազգային ժողովում։ Պաշտոնական Երևանը արդեն անձամբ արտգործնախարարի շուրթերով հերքում է Բաքվից հնչող հայտարարությունները, թե համանախագահները Վաշինգտոնյան հանդիպմանը սեղանին են դրել նախկինում քննարկված տարբերակը։ Հայկական կողմը պնդում է, արտգործնախարարները քննարկել են սահմանին կայունություն ապահովելու հարցը։ Զորա Մնացականյանն այսօր հյուրընկալել էր Մալթացի գործընկերոջը։ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները Վաշինգտոնում քննարկել են հարցերի բավականին լայն շրջանակ, այսօր լրագրողներին հայտնեց նախարար Զորապ Մնացականյանը։ Առանձնահատուկ էր այն, որ տեղի հանդիպումը տեղի էր ունենում պայմաններում, երբ որ մենք ունենք լարվածության որոշ աճ մինչև հանդիպումը, և բնականաբար, որ դա չէր կարող իր ազդեցությունը չունենա, և բնականաբար մենք բավական մեծ տեղ հատկացրեցինք մեր քննարկումներին այդ իրողությանը և աշխատեցինք, քննարկեցինք այն բոլոր քայլերը, որ անհրաժեշտ են, որպեսզի մենք իրավիճակը, լարվածությունը նվազացնենք, որպեսզի մենք խուսափենք որևէ լրացուցիչ զարգացումներից, որոնք էլ ավելի կսրեն վիճակը։ Հանդիպումից հետո Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Էլմար Մամեդյարովը մեկնաբանելով Հայաստանի արտգործնախարար Զորապ Մնացականյանի հետ հունիսի 20-ին կայացած հանդիպումը Թուրան գործակալության փոխանցմամբ հայտարարել էր, թե Վաշինգտոնում կայացած բանակցությունների ընթացքում Մինսկի խմբի համանախագաները կրկին ներկայացրել են այն փաստաթղթերը, որոնք նախկինում քննարկվել են, և առանձնացրել էր փաստաթղթի այն դրույթները, համաձայն որոնց, ըստ Մամեդյարովի, հայկական զորքերը պետք է դուրս բերվեն ադրբեջանական տարածքներից։ Մնացականյանը այսօր հայտարարեց, որ ինքը հիմնվում է Մամեդյարովի հունիսի 24-ին Ադրբեջանին տված հարցազրույցի վրա, որտեղ վերջինս չի տալիս նման ձևակերպումներ։ Նախարարն ասաց նաև, որ ունի մի քանի նախաձեռնություններ, որոնք առաջ են քաշվել համանախագաների կողմից, հիշեցրեց Հայաստանի համար գերակա խնդիր են մնում Դուշանբեի պայմանավորվածությունները։ Դուշանբեն պետք է դառնա նաև Դուշանբե պլյուս, որովհետև իրադրությունը և լարվածությունը ի ցույց բերեց, որ մենք կարող ենք ամբողջովին սխալողությամբ գնալ, և այդ առումով, երբ որ մենք ունենք զոհեր և մենք ունենք զինադադարի խախտումներ, բնականաբար ընդգծվում է կարևորությունը այնպիսի գործառույթների, ինչպիսին են օրինակ զինադադարի խախտման հետաքննության մեխանիզմը, այո, և այդ մոնիթորինգի կարողությունների ուժեղացումը։ Սանպետերբուրգը և Վիենան եղել են դրա մասին։ Մեզ համար շատ էական է առաջի հերթին հենց այդ բովանդակային այդ գործիքները, որոնք գոյություն ունեն, որոնց գաղափարը կա և որոնց շուշ անհրաժեշտը աշխատել, և որոնք ուղված են մեկ կարևոր նպատակի՝ պահպանել միջավայրը, որը նպաստում է խաղաղ գործընթացին։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններն առաջիկա օրերին բողոք են ներկայացնելու վերջին Վճռաբեկատյան, պահանջելով նորից ազատ արձակել Մեղադրյալին և գործն ուղարկել սահմանադրական դատարան։ Հակառակ դեպքում վերսկսվելու է բուն գործի քննությունը առաջին Ատյանի դատարանում։ Սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Քոչարյանը մոտ ամիս ու կես մնաց ազատության մեջ, արդյոք այս ընթացքում ազդել է գործընթացների վրա։
Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի համոզմամբ վերաքննիչ դատարանը ճիշտ որոշում կայացրեց, կալանավորելով սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանին։ Խորհրդարանական հանձնաժողովի նախագահ նովնախկինում 2008-ի մարտի 1-ի փաստահավաք խմբի անդամ էր, ընդգծում է, Քոչարյանը կարող էր ազդել դատական գործընթացի վրա, ինչի մասին և իր միջնորդության մեջ հիմնավորել էր գլխավոր դատախազությունը։ Քոչարյանը կարող էր ազդել պրոցեսների վրա, հաշվի առնելով իր կերպարը, հաշվի առնելով նաև իր պահվածքը, հենց նույն դատաքննության ընթացքում բոլորս էլ հիշում եք, ինչպես ինչպիսի արտահայտություններ իրեն թույլ տալիս, այդպես թե գլխավոր դատախազի, թե ուրեմն դատավորների, իրանց հենց այդպիսին եղել միշտ, և իր կերպարը նույնիսկ առուծի ուսերին նստած սատկած, տեսակա։ Հիմա բնականաբար մտավախություններ կա, դատախազությունը հիմնավորեց իրավական առումով նրա կալանքի տակ գտնվելու հանգամանքը, և կարծում եմ, որ դատարանը ճիշտ արեց, իմ կարծիքով, որ բավարարեց դա, Քոչարյան ինչ-որ բանի սիմվոլ է, և այդ սիմվոլը պետք է իր ակտիվ ներգրավվածությունը պետք է չունենա այսօրվա քաղաքական թե դատավարական պրոցեսների վրա, և շատերը նայում են, թե վերջին հաշվով Քոչարյանը Բերդում թե Բերդից դուրս ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ դատավարը։ Եվ եթե Քոչարյանը ազատության մեջ լինի, կարող է ազդեցություն։ Բնականաբար ազդեցություն կարող ունենալ բոլոր այն մարդկանց վրա, որոնք նաև իր իշխանավարման ընթացքում եղել են ենթակայության տակ, նրանք կլինեն կաշկանդված բոլոր դեպքերում, թե հոգեբանորեն, թե գործընթացների հնարավոր այլ զարգացումների դեպքում։ Անդրանիկ Քոչարյանը հիշեցնում է Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու առաջին Ատյանի դատարանի որոշումը։ Ըստ խորհրդարանի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահի տպավորություն կար, որ մինչև որոշման հրապարակումը Քոչարյանն ու նրա թիմն արդեն գիտեին այդ որոշման մասին, ինչը ցույց է տալիս, որ նրանք կարողացել էին ազդել այդ դատավորի վրա։ Մինչդեռ վերաքննիչ դատարանի դեպքում բոլորովին այլ իրավիճակ ստեղծվեց։ Ոչ միայն պաշտպանական թիմը գիտեր այդ որոշման մասին, այլ գիտեր նաև իր ընտանիքի բոլոր անդամները, թոռներով, երեխաներով, և բոլորը եկել էին դիմավորելու, բայց երեկվա որոշմանը տեսակ, որ ոչ մեկը չկար։ Դա ինչի մասին է խոսում, որ իրենք կարողացել են նույն այն առաջին Ատյանի դատավորի վրա ինչ որ ներազդեցություն ունենան, և դատավորի որոշման արդյունքը արդեն հայտնի էր իրենց։ Մի մոռացեք, որ պարոն Օրբելյան իր պաշտպաններից մեկը մեկ օր առաջ լրատվական կայքերից մեկում հարցազրույց տալուց ասում էր, որ 60%-ով ինքը համոզված է, որ կկայացվի խափանման միջոցի փոփոխության որոշում։ Որտեղ ես գիտեր։ Եվ դա ապացուցվեց նաև մինչև դատավորի կարդալը, հա, իր որոշումը, ընտանիքի բոլոր անդամները, թոռները եկել և սպասում էին, որ այդ որոշումը ի կատարի ածվելու։ Իսկ երեք չկային, դա խոսում է այն մասին, որ այդ ներազդումը երեկվա որոշման վրա իրենք չկարողացան իրականացնել։ Խոսքը դրա մասին է։ Իդեպ Անդրանիկ Քոչարյանը չափազանցված է համարում խոսակցություններն այն մասին, թե Ռոբերտ Քոչարյանի կալանավորումը կարող է որոշակի խնդիրներ առաջացնել Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Բնականաբար ըստ նրա հետաքրքրվածություն Քոչարյանի գործի հանդեպ կարող է լինել։ Ի վերջո նա 10 տարի Հայաստանի նախագահն է եղել, սակայն ըստ պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահի այնպես չէ, որ Վլադիմիր Վլադիմիրիչը առավոտից երեկո մտածում է, ինչպես հանել Քոչարյանին բանտից, ինչպես փորձում է ցույց տալ նրա թիմը։ Ռուսաստանը բնականաբար որպես իր գործընկեր պետության հետևում է, թե երկրի ներսում ինչ է կատարվում, և տարբեր ազդակներ կարող են լինել, բայց Քոչարյանի թիմը ըստ էության ամեն մի ազդակը, որը կարող է և կապ չունենալ ընդհանրապես իր մարտի 1-յան դատավարության հետ, իրենք ամեն ինչ փորձում են կապեն, որ Վլադիմիր Վլադիմիրովիչը հատուկ առավոտից իրիկուն մտածում է ոնց անի, որ Քոչարյանին անի, պարոն Փաշինյանն էլ ըստ էության ազդակները չի նկատում, ոչ մի բան չկա։ Ազդակները դրանք շատ արեստացին են իմ պատկերացմամբ և շատ շինծու։ Այսինքն դուք բացառում եք, որ ես չեմ բացառում, ես ասում եմ, որ այդ ազդակները դրանք այն ազդակները չեն, որոնց մասին Քոչարյանի կողմից վերահսկվող լրատվամիջոցները պարբերաբար ուրեմն դրում են շրջանառության մեջ։ Ի վերջո դեսպանը գնաց Քոչարյանին հանդիպեց։ Բայց դեսպանը նաև հանդիպում է շատ այլ մարդկանց հետ եւս։ Մեր հետ էլ է հանդիպում, ի՞նչ խնդրեմ կա այդտեղ։ Դեսպանի գործ է ինձ հանդիպումներ ունենալ նա։ Բայց դեսպանը մենք գիտենք, տեղեկատվություն ենք, որ գնացել է և հատկապես փոխանցել է մեսիջ, որ չգիտես, Ռուսաստանի բարձր իշխանությունները ունեն տեսակետ Քոչարյանի դատավորության մասին, չեմ կարծում։ Պարզապես իրենք հետաքրքրված են, ինչ է կատարվում Հայաստանում, վերջնաշով երկրի նախագահ աշխատած մարդը
մեղադրանքի տակ եւ ըստ էության գործընթացներ ենցել է դարձի վերջինաշով Ռուսաստանի քաղաքական իշխանությունը 10 տարի է մարդու հետ աշխատել։ Ինչ պետք է դիտարկել Ռուսաստան։ Պետք է դիտել հետաքրքրություն եւ կարծում եմ որ նաեւ բոլոր դեսպանները հետաքրքրված են վերջինաշով այս դատավարության մեջ։ Վերջինաշով Քոչարյանը արդեն երրորդ անգամ է դուրս է գալիս ներս է մտնում դուրս է գալիս։ Ինչ գիտեք, կան հանդիպումներ, որոնք չի հրապարակվում։ Բոլորն են հետաքրքրված են վերջինաշով ինչ է կատարվում այսպես տեսանելի դաշտում եւ ինչ է կատարվում ոչ տեսանելի Իմ քայլը խմբակցության հետ հանդիպումների են գալիս մարզպետները, ինչ են արել այս մեկ տարում, ինչ են ժառանգել իշխանությունից հեռացված հանրապետականից։ Ներդրողներն օրինակ դժգոհում են, որ ամենուրեք կոպեկներով ձեռք են բերվել հողատարածքներ, իսկ հիմա իրենց դրանք առաջարկվում են միլիոնների դիմաց։ Ցանկացած համայնքապետ, որը ոտքը դնում է օրենքի շրջանակներից դուրս, ինքը գործ է ունենում արդեն իրավապահ։ Թեմաձայնքում քանի հոգու նկատմամբ է գործ հարուցված կոնկրետ այդ փաստը։ Ուրեմն 2-3 համայնքապետի նկատմամբ կա հարուցված քրեական գործ։ Բայց գյուղեր են թե քաղաքներ։ Քաղաքներ էլ կան, գյուղեր։ Բայց զգալի մասին դժգոհ եք, միևնույն ժամանակ նշում եք, որ գործում են օրենքի սահմաններում։ Եթե գործում են օրենքի սահմաններում, երբ փորձում են դուրս գալ օրենքի սահմաններից, այդ ժամանակ բոլորը հանրապետական են։ Ոչ, ոչ իհարկե։ Մի դեպքի մասին ուրեմն, այո, տեսեք։ Ուրեմն կան հողատարածքներ, որտեղ որ ոչ մեկին տրամադրված չեն, այսինքն համայնքային են, բայց իրականում գյուղացիներից մի քանիսը օգտագործում են այդ հողը որպես խոթարք եւ համայնքապետին վճարել են նախկինում 50 կամ 100 դոլար ամեն հեկտարի դիմաց։ Հետեւաբար, երբ որ ներդրող է գալիս, այո, երբ որ ներդրող է գալիս, համայնքապետը փորձում է կոչել այդ արկահողերի գոյության մասին փաստը եւ փորձում է նորից եկամուտներ ստանալ այն հողերից, որոնք որ համայնքային են։ Մենք իհարկե դա հայտնաբերում ենք, հնարավորինս արագ եւ կանխում ենք։ Խնդիրները կարծում եմ ողջ Հայաստանով ունենք, բոլոր մարզերում ունենք, շատ թե քիչ տարբերությամբ, կախված տվյալ մարզերում ժամանակին գործած կամ ինչ օրս փորձող գործող ուժի կենտրոններից, բայց խոշոր հաշվով, այո, հողային ֆոնդերի հետ կապված շատ անմխիթար ու վատ ժառանգություն ենք ստացել, ու նաև երբ արդեն խորամուխ ենք լինում փաստերի մեջ, ես մի փոքրի գաղտնիք բացեմ, Կոտայքի մարզի համայնքներից մեկի ղեկավարը իր հողամասերի քանակով Հայաստանում երրորդ հողատերն է։ Ո՞ւմ մասին է խոսքը։ Անունը ավելի ուշ կտամ, քանի որ այս պայն քրական գործ է հարուցված, այս պայն քրական գործ արված չի ուզի որևէ անուն հնչեցնել, բայց ասեմ 900 գյուղ ունենք Հայաստանում եւ այո, մեկ գյուղի գյուղապետը երրորդ հողատերն է Հայաստանի Հանրապետության մասշտաբով։ Չէ, պատմնի մասին չի։ Բայց ո՞ւմ մասին է։ Խնդրում եմ անուններ հիմա չհնչեցնեմ։ Չէ, ես փաստ Չէ, ես փաստ եմ հայտարարում ձեզ։ Ձեզ խնդրում եմ, քանի դեռ գործը քնվում է եւ այս պայն քրեական գործ է հարուցված, շատ դեպքերում դասական աճուրներով ոչ, թղթերով ամեն ինչ կարքին էր, ինչպես ժամանակին ամեն ուրեք, բայց բարոյապես հո կարքին չէր, այսինքն հողերի մեծ մասը Իսկ ո՞ւմ է դեպքը կապակցված, լավ քաղաքական ուժերից որևէ մեկի հետ փող կապակցված է։ Չէ, դուք պիտի ասեք նախ ինչպես է դա։ Կոտայքի մարզում որպես կանոն մեկ քաղաքական ուժ հետ են փող կապակցված եղել հիմնականում։ Միջազգային լրահոսից վաղը հանդիպելու են Վլադիմիր Պուտինը եւ Դոնալդ Թրամփը, հայտնի է որ ռուս-ամերիկյան բանակցությունները տևելու են 1 ժամ, Թրամփը ասել է լավ զրույց է լինելու։ ՀՄՆ եւ Ռուսաստանի նախագահներ Դոնալդ Թրամփը եւ Վլադիմիր Պուտինը կհանդիպեն վաղը ցերեկը ճապոնական Օսակե քաղաքում, որտեղ վաղը մեկնարկում է մեծ 22 գագաթնաժողովը։ Հանդիպման ժամանակը երեք ճշտել է Սպիտակ տան պաշտոնական ներկայացուցիչ Հոգան Գիդլին Ռախոսկով, Միացյալ Նահանգների առաջնորդը մեծ 22 գագաթնաժողովի շրջանակներում հանդիպելու է 9 երկրների, այդ թվում Ճապոնիայի, Հնդկաստանի, Բրազիլիայի, Չինաստանի եւ Ռուսաստանի առաջնորդների հետ։ Ճապոնիա մեկնելուց առաջ Թրամփը հրաժարվել է մանրամասնել, թե ինչի մասին է խոսելու Պուտինի եւ մյուս առաջնորդների հետ, միայն ասել է, թե իրենց հետ լավ զրույց է ունենալու։ We have many things we've been ripped off by everybody over the years.
Ընդ որում Սպիտակ տունը պարզաբանել է, որ Թրամփ Պուտին հանդիպումը տևելու է 1 ժամ եւ սա ամեն դեպքում գործնական հանդիպում է լինելու մեծ 22 գագաթնաժողովի շրջանակներում, այլ ոչ թե մեծ առանձին բանակցություններ։ Սպիտակ տունը հայտնել է նաեւ, որ երկու երկրների առաջնորդները կքննարկեն հարցերի լայն շրջանակ, այդ թվում երկու երկրների միջև հարաբերությունների բարելավումը, սպառազինությունների կրճատումը, իրավիճակը մերձավոր արևելքում, Իրանում, Սիրիայում, Ուկրաինայում եւ հնարավոր է նաեւ Վենեսուելա։ Կրեմլինը նույնպես հաստատել է, որ վաղացերեկը Ճապոնիայում կկայանա Պուտինի եւ Թրամփի հանդիպումը։ Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովի խոսքով վաղը հուլիսի 28-ին առաջին գործնական նախաճաշից հետո նախատեսված է Պուտին-Թրամփ հանդիպումը։ Ռուսաստանցի մեկնաբանները գրում են, Պուտինի եւ Թրամփի հիմնական խնդիրն է ցույց տալ, որ նրանք կարող են հանդիպել եւ հարցեր քննարկել։ Կոնկրետ պայմանավորվածություններ այդ հանդիպումից սպասել պետք չէ, գրում է մասնավորապես Վեդմոստին։ Հիշեցնեմ, սա Պուտինի եւ Թրամփի 4-րդ հանդիպումն է լինելու։ Առաջին անգամ նրանք հանդիպել էին 2017-ին Համբուրգում, նորից մեծ 22 գագաթնաժողովի շրջանակներում։ Հաջորդ հանդիպումը նույնպես միջազգային միջոցառման շրջանակում էր Վիետնամում, ասիական խաղաղօվկիանոսյան տնտեսական համագործակցության գագաթնաժողովի շրջանակում։ Առանձին լիարժեք բանակցություններ երկու երկրների ղեկավարներն ըստ էության մեկ անգամ են ունեցել 2018-ի ամռանը Հելսինկիում։ Անցած տարի նոյեմբերին Կրեմլը ակնկալում էր նոր բանակցություններ Սպիտակ տան հետ, սակայն ամերիկյան կողմը հրաժարվել էր բանակցություններից։ Ի դեպ, վաղը կայանալիք բանակցությունների մասին նույնպես Կրեմլը շատ զգուշավոր էր խոսում, մինչև վերջին պահը Վաշինգտոնը չէր հաստատում պաշտոնապես Պուտին-Թրամփ հանդիպումը Ճապոնիա։ Հավելեմ, առաջին անգամ Պուտին-Թրամփ նոր հանդիպման հնարավորության մասին հայտնի դարձավ մայիսին ՀՄՆ պետքարտուղար Մայք Փոմպեոյի Սոչի կատարած այցից հետո։ Ներքաղաքական լարվածությունը Վրաստանում շարունակվում է, իշխանությունները քրեական պատասխանատվության են կանչում ցույցերն առաջնորդող ընդդիմադիր պատգամավորներից մեկին։ Քիչ առաջ Թբիլիսիի քաղաքային դատարանը սկսեց քննել ընդդիմադիր ազգային միացյալ շարժում կուսակցության առաջնորդ Նիկամելիայի կալանավորման հարցը։ Ընդդիմադիր գործչին կալանավորելու միջնորդությամբ Վրաստանի գլխավոր դատախազությունը դատարան դիմեց 3-3 օր այն բանից հետո, երբ խորհրդարանը Մելիային զրկեց падգամավորական անձեռմխելիությունից։ Իրավապահները պնդում են, որ հունիսի 23-օրյան Ռուստավելի Պողոտայում տեղի ունեցած բախումները սկիզբ առան այն բանից հետո, երբ Նիկամելիան իր կողմնակիցների հետ փորձեց ճեղքել ոստիկանական շղթան և գրոհել խորհրդարանի շենքը։ Նշեմ սակայն, որ ազգային միացյալ շարժման ղեկավարին անձեռմխելիությունից զրկելու հարցը լուրջ տարաձայնություններ առաջացրեց ոչ միայն իշխանության և ընդդիմության միջև, այլև իշխող կուսակցության ներսում։ Այսպես, վրացական երազանք խմբակցության 107 անդամներից նախորդին միայն 91-ը քվեարկեցին ընդդիմադիր գործընկերոջը անձեռմխելիությունից զրկելու օգտին։ Դա սկզբունքային հարց էր, ոչ թե շարքային օրինագիծ, որին կարելի էր և դեմ քվեարկել։ Առավել ևս, որ վրացական երազանք խմբակցությունը որոշում էր կայացրել միասնական դիրքորոշման հանդես գալ և միաձայն քվեարկել Մելիային պատգամավորական անձեռմխելիությունից զրկելու օգտին։ Մեր գործընկեր պատգամավորները ի վերջո պետք է հստակ ընտրություն կատարեն, կամ շարունակում են քաղաքականությամբ զբաղվել և մնում են խորհրդարանում, կամ էլ վանական են դառնում և գնում Մենաստան, լրագրողների հետ զրույցում նշում էր վրացական երազանք խմբակցության անդամ Նուքրի Քանթարյան։ Ան պարլամենտի, ան մոնաստեր։ Թբիլիսիում 7-րդ օրը շարունակվող բողոքի ակցիաների ֆոնին ակնհայտ է, որ ընդհանուր նյարդային իրավիճակը սկսել է տարածվել ողջ քաղաքական դաշտի, նաև կառավարության ու խորհրդարանի վրա։ Վրաստանի վարչապետ Մամուկա Բախտաձեն, օրինակ, այսօր վերջին պահին չեղարկեց խորհրդարանականների առջև իր ելույթը, որ նվիրված էր լինելու նախարարների կաբինետի գործունեության առաջին մեկ տարվա արդյունքներին։ Խորհրդարանի նորընտիր խոսնակ Արչիլ Թալակվաձեի պնդմամբ նման քննարկում կազմակերպելը անհնար Շեուձլեբելի իքնեմ պարլամենտի Սանտարոբո։ Բոլորի համար էլ ակնհայտ է, որ նման իրավիճակում կառավարության գործունեության քննարկումը խորհրդանում անհնարին է։ Մեր ցանկությունն է, որ ընդդիմությունը ևս լիարժեքորեն մասնակցի կառավարության գործունեության արդյունքների ամփոփմանը։ Այդ իսկ պատճառով այժմ մենք խորհրդակցում ենք վարչապետի հետ նրա ելույթի նոր ժամկետների շուրջ, հայտարարում էր Վրաստանի խորհրդանի խոսնակը, ընդունելով, որ ներկա իրավիճակում խորհրդանում կազմակերպված ցանկացած քննարկում վերածվելու է հունիսի 20-ի իրադարձությունների և դրանց հաջորդած դեպքերի շուրջ Սուր բանավեճի։ Պարլամենտსა და պրեմիერ-ministrs շորիս կոնսուլտացիա գայ իմართება։ Վրաստանի կառավարության ղեկավարն ի դեպ այսօր եւս փորձեց